Դա վկայում է, վերստին վկայում է այս չարիքի իշխանության այն վախերի մասին ուղղակիորեն, այն ներքին հիստերիկ շարժումներով, արտահայտություններով, ինքնապաշտպանվելու, այսպես ասած, դրսևորման մասին, մեկը մյուսին հերթ չտալով, ամենավերջին խոսքերով, հայհոյանքներով, որի մասին մենք անընդհատ խոսել ենք, անդրադարձել ենք սրան, որով այս խուլիգանախումբը որպես որոմ լցված մեր կյանք թշնամու կողմից դարձել են ուղղակիորեն մեր կյանքի, ուղղակի մեր կյանքի սպառնալիքը բոլոր առումներով, թե հոգևոր իմաստով, թե բարոյական իմաստով, թե ֆիզիկական իմաստով, բոլոր առումներով, մտավոր իմաստով, բոլոր առումներով մեր կյանքի սպառնալիքն են դարձել։ Իրենց շրթունքներից եւ սրտերից անբացակա են սուտը, կեղծիքը, զրպարտությունները, բոլոր, բոլոր հայհոյանքները, ինչ չարիք որ կարող է մարդու կողմից գործվել, կատարելագույն աստիճանով այս մարդիկ արտահայտում են։ Եվ այո, այդ որոմները քաղանելու ժամանակը հասել է։ Այդ որոմները մաքրելու ժամանակը հասել է։ Ես չեմ դադարելու ասել, որ անցնող ամբողջ ժամանակահատվածը, ամբողջ մեկ տարին, ամբողջ այս շրջանը մենք անընդհատ խոսել եւ պայքարել ենք այդ որոմները մաքրելու համար։ Մենք խոսել ենք այդ մասին, գործել ենք, եղել ենք ամենուր, ամեն տեղ, ամեն հնարավոր ճանապարհներով, տեսել ենք ձեր դեմքերը, ձեր ժպիտները, ձեր ուրախությունը, ձեր տագնապները, սիրելի ժողովուրդ։ Տեսել ենք բոլորիդ ամենուր, տեսել ենք ձեր պատրաստակամությունը եւ մինչեւ այսօր պարզ տվյալ պիտի ասեմ,